Հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ դեռ հոկտեմբեր ամսին 3 խմբակցությունների կողմից ներկայացվել էր ազգային ժողովի որոշման նախագիծ։ Հայաստանի Հանրապետությունում առաջացած կառավարման ճգնաժամը հաղթահարելու ուղիների մասին։ Հասկանալի, բայց անընդունելի պատճառներով ազգային ժողովի մեծամասնությունը ամեն կերպ խոչընդոտում է հարցի շուրջ ծավալել բովանդակային քննարկում։ Իշխանությունը խուսափում է անհերկելի փաստերը հանրության համար տեսանելի դարձնել, հայտարարելով. «Մեր կողմից ամեն ինչ վերահսկվում է»։ «Այո, չեմ հերքում, ներսում ամեն ինչ վերահսկում եք»։ Փողերի ներքին շարժը, կոռուպցիոն բոլոր դրսևորումները, ատկատների ապահովումը եւ այլն, սակայն փաստ չէ, որի զորու եք վերահսկել եւ արդյունավետ կառավարել տնտեսության բոլոր ոլորտները։ Այժմ խոսեմ կոնկրետ փաստերով։ Միջազգային փորձագիտական գնահատականների համաձայն այս իշխանությունները ժողովրդից կողոպտել են չզարմանակ մոտ 20 միլիարդ դոլար, ստվերում պահելով երկրի տնտեսության 1/3-ը կամ 70%-ը։ Կոռուպցիոն բուրգի պատճառած վնասը կազմում է տարեկան ավելի քան 2.5 միլիարդ ԱՄՆ դոլար։ Այսինքն, գրեթե նույնքան, որքան երկրի պետական բյուջեն է։ Նույնպիսի անհերկելի փաստ է, որ աղքատության մակարդակն աճում է երկնիշ թվերով։ Սերժ Սարգսյանի իշխանության գալու պահին այն կազմում էր 26%, իսկ ծայրահեղ աղքատությունը մոտ 4%։ 14 թվականի դրությամբ, ըստ պաշտոնական տվյալների, բնակության ավելի քան 37%-ն է ապրում աղքատության մեջ, իսկ ծայրահեղ աղքատության շեմը չի հաղթահարվում մոտ շուրջ 80,000 մարդկանց կողմից։ Աղքատության ավելացմանն ու գնաճին նպաստում են նաև տարադրամի փոխարժեքի անկանխատեսելի անկումը, ինչը այս էլ որիորդ անգամ բնակության ու գործարար հատվածին դնում է անելանելի դրության մեջ։ 2008 թվականից սկսած թափ է առել եւ սպառնալի չափերի հասել երկիրն ընդմիշտ լքողների թիվը։ Ընդ որում այս տարի Հայաստանը լքողների թիվը նախորդ տարվա համեմատ 20%-ով ավելացել է, կազմելով շուրջ 300,000 մարդ։ Վստահաբար կարող եմ ասել, որ այս փաստը վտանգում է Հայաստանի անվտանգությունը։ Կուզեի հասկանալ, եթե գոյություն չունի կառավարման ճգնաժամ, ինչու կառավարությունը չի ձեռնարկում կանխարգելիչ քայլեր կամ ներկայացնում հստակ ծրագիր գոնե արտագաղթի պրոցեսը կասեցնելու համար։ Կառավարության անարդյունավետ գործունեության հետևանքով այժմ ոչնչացման շեմին են կանգնած փոքր ու միջին ձեռնարկությունները։